Բարձես այսօր ես պատրաստելու եմ մածուն։ Դրա համար մեզ անհրաժեշտ է կաթ, որը պետք է նախապես եռացնել եւ սպասել մինչեւ այն գոլանա, եւ 1 սուրճի բաժակ մերան։ Մենք ավելացնում ենք 1 սուրճի բաժակ մերանը կաթի մեջ։ Խառնում ենք։ Եվ փակում ենք կափարիչով եւ տաք շորով։ Եվ չենք բացում մինչեւ առավոտ։ Ահա եւ մեր վերջնական մածունի տեսքը։